Բարև, ես Խուան եմ, ապրում եմ Հայաստանի։ 5 ամիս առաջ Խուանը Բուենոս Այրեսից Հայաստան եկավ, իմացավ դեպի հայկ կամավորական ծրագրի մասին, որի միջոցով արդեն 16 տարի մեր երկիրն այցելում սփյուռքահայ երիտասարդներ, աշխատում են ոմանք էլ մնում։ Խուանն էլ որոշեց վերադառնալ արմատներին եւ իր գիտելիքներով օգնել հայրենիքին։ 2 ամիս Գյումրիում եմ եղել որպես բիզնես խորհրդատու։ Տեխնոլոգիական կենտրոնի հետ օգնել են Գյումրու կին գործարարներին սկսել իրենց բիզնեսը։ Նաեւ երեխաներին սովորեցրել եմ իսպաներեն եւ անգլերեն։ Հիմա Երևանում մի կազմակերպության հետ եմ աշխատում, որն օգնում է Արցախյան պատերազմի հետևանքով վիրավոր զինվորներին պրոթեզների ձեռքբերման հարցում։ Ուզում ենք, որ բոլոր հայերի համար պրոթեզավորումը անվճար լինի։ Ասում է, Հայաստանում ամենաշատը մարդկանց է սիրել հայերենը սովորում, որ անխոչնդոտ շփվի հայրենակիցների հետ։ Հիմա մտածում է մշտական Հայաստան տեղափոխվելու մասին։ Մեզ համար կարևոր նպատակ է հետ կամավորություն իրենց կյանքում ինչ են անում։ Դրա մեկ դրսևորումը պաստորեն Հայաստան տեղափոխվին, Հայաստան ապրիլն է։ Հիմա մեր 2050 մասնակիցներից մոտավորապես 250-260 ապրում են Հայաստանում։ Բարեփախտաբար կարող եմ ասել, որ այս վերջին երևի 5-6 տարիների ընթացքում Հայաստանի զարգացող ընդհանուր տնտեսության պատճառով, հնարավորություններով զարգացող հնարավորություններով պատճառով ավելի ու ավելի աշխարհանք գտնելու և հոսպնալու կարողություններ ստեղծելու։ Հիմնադրամը գործում է Երևանում, Գյումրիում, Վանաձորում, սակայն կամավորներ կան նաև Դիլիջանում և Սյունիքում։ Տնորենի համոզմամբ երիտասարդներն ավելի շատ ցանկանում են աշխատել մարզերում, զարգացնել համայնքային կյանքը։ Լիանը Տորոնտոից, նա էլ Խուանի պես կամավորությունը սկսել է Գյումրիից։ Երեխաներին անգլերեն է սովորեցրել։ Պատերազմից հետո մյուս կամավորների հետ օգնել են ռազմական գործողություններից տուժածներին եւ նրանց ընտանիքներին։ Հիմա աշխատանք է փնտրում, որ մնա ու ապրի Հայաստանում։ Հուսով է, մի օր ընտանիքն էլ կտեղափոխվի այստեղ։ Սա մեր հայրենիքն է։ Ես կարող եմ իմ գիտելիքները ծառայեցնել իմ երկրին ու օգնել զարգանալ։ Կարող եմ հեռավար ցանկացած աշխատանք կատարել, բայց ես պետք է այստեղ լինեմ, դա ինձ համար շատ կարևոր է։ Հիմա Լիան աշխատում է վիրավոր զինվորների հետ։ Շաբաթական 2 անգամ այցելում են հիվանդանոց, արտ-թերապիայի միջոցով օգնում նրանց հաղթահարել պատերազմի հետևանքները։ Ես իհարկե շատ եմ կարոտում Կանադան, բայց այստեղ գալը թարմոթի էր նման, քայլել փողոցներով, լսել հայերեն խոսք, այս ամենն ինձ ստիպում է ժպտալ։ Թե երբ կգնեն հետադարձ տոմսը, ոչ Խուանը, ոչ Լիան դեռ չգիտեն։ Դիանա Գասպարյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։